Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արթուր Հովանեսյանը վերջին թարմ տվյալներն է ներկայացրել առաջնագծից, այսպես Արցախի պաշտպանության բանակի ճշգրիտ հարվածներով ժամը 16-ի սահմաններում խոցվել հակառակորդի 5 միավոր ինքնաթիռ և 3 միավոր ուղղաթիռ։ Պաշտպանության նախարարությունը պնդում է Հայաստանի տարածքից Ադրբեջանի ուղությամբ դեռևս որևէ հրթիռ չի արձակվել, չնայած հանգամանքին, որ մի քանի օր է Ադրբեջանի անօթաչու թռչող սարքերն ու տարբեր դրամաչափի հրետանային միջոցները թիրախավորում են վարդեն իսկ քաղաքի շրջանը բնակավայրերը։ Պաշտպանության նախարարությունը ակնհայտ կեղծիք է որակում ադրբեջանյան հայտարարությունները, թե Հայաստանի տարածքի ստոչկա ու մարտավարական հերթիրային համալիրից թիրախավորվում և հերթիրակոչվում է Ադրբեջանի տարածքը։ Պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին խստորեն հորդորում է ձեռնպա մնալ նման սադրանքներից և Հայաստանի զինված ուժերին չդրդել իրական հերթիրային հակահարվածների իր բոլոր հետևանքներով։ Թշամուտի իրախում այսօր Հադրութի Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտի քաղաքացիական բնակչությունն է։ Հենց այս քաղաքների վրա է թշնամին հարվածային հերթիռներ նետել։ Ստեփանակերտում կան քաղաքացիական ենթակառուցվածքների բազում վնասվածքներ, վիրավորներ, դժվար է փրկարար ծառայությունը։ Արցախի փրկարար ծառայությունում 10 վիրավոր կա, նրանցից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառում։ Ստեփանակերտում փրկարար ծառայության շենքը մասնակի ավերվել է, փշրվել են ապակիները, քանդվել են պատերը, վնասվել են մեքենաները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել կանադական հեղինակավոր The Globe and Mail պարբերականին, որտեղ ներկայացրել է հրադադարի պայմանը։ Մերձավոր արևելքից ներմուծված ԱԱՊԿ-շները կռվում են Ադրբեջանի կողմից Թուրքիայի հովանավորության ներքո։ Ինչպես կարող է ինչ-որ մեկը հիմա առաջարկել անպաշտպան թողնել Լեռնային Ղարաբաղի ազգաբնակչությանը ԱԱՊԿ-շներին և ծայրահեղականներին դեմ հանդիման, հրադադար կարող է հաստատվել միայն այն դեպքում, եթե Թուրքիան հեռացվի հարավային Կովկասից։ Արցախի կառավարությունը վերցնում է Ղարաբաղ Տելեկոմի կառավարումը, բոլոր զանգերը կլինեն անվճար, այս մասին տեղեկացրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը շեշտելով. «Սա չի նշանակում, որ մենք խախտում ենք սեփականության իրավունքը, բայց հաշվի առնելով առկա պատերազմական իրավիճակում, օպերատորի աշխատանքում արձանագրված խնդիրները և կապի ոլորտի ռազմավարական նշանակությունը պատերազմում գտնվող երկրի ու ժողովրդի համար կառավարումը դարձնում ենք պետական»։ Վստահ են, որ ռազմական դրության պայմաններում մեզ կհաջողվի ապահովել անխափան կապն Արցախի Հանրապետության տարածքում, պահպանելով որ զրույցամբ սահմանված բոլոր պահանջները։ Հրաստանում քրեական գործ է հարուցվել Հայաստանին ինտերնետ մատակարարող մալուխները միտումնավոր վնասելու համար։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, միջադեպը տեղի ունեցել ադրբեջանաբնակ Օրոզմանի գյուղի տարածքում սեպտեմբերի 29-ին Ղարաբաղում ռազմական գործողությունների վերսկսումից մի քանի օր անց։ Այն այդ անձինք փորել են հողը և կտրել մալուխները։ Դրանք միջազգային նշանակության մալուխներ են, որոնք գալիս են Սևծովից կապելով Եվրոպան Ասիայի հետ՝ Փոթի, Թբիլիսի, Բոլնիսի, Դմանիս, Հայաստան ճանապարով։ Հայտարարել է պաշտոնական Թբիլիսին։ Ըստ Վրաստանի ներքին գործերի նախարարության հաղորդագրության, դրանից մեկ օր առաջ էլ վնասվել են Հայաստան գնացող հեռահաղորդակցության մալուխները Սադախտո գյուղի մերձակայքում։ Մեղավորներին սպառում է տուգան կամ ազատազրկում 1-2 տարի ժամկետով։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ողջունում է այն փաստը, որ ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրներն առաջնորդների մակարդակով խստորեն դատապարտել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ուժի կիրառումը։ Հայաստանը շարունակաբար մերժել և դատապարտել է Ադրբեջանի կողմից ուժի կիրառումը կամ ուժի կիրառման սպառնալիքը և Թուրքիայի անմիջական ներգրավումը Հայաստանի և Արցախի դեմ մարտական գործողություններում։ Ադրբեջանի ու Թուրքիայի միասնական ագրեսիվ գործողությունները և օտարերկրյա ԱԱՊԿ-ի զինյալների ներգրավումը խաթարում են տարածաշրջանային անվտանգությունը և խաղաղությունը, նշանակալիորեն բարձրացնելով լայնածավալ պատերազմի վտանգը։ Արցախի դեմ այս ագրեսիան պետք է անմիջապես դադարեցվի։ Հայաստանը շարունակում է հանձնարար լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղ կարգավորմանը։ Մենք շարունակելու ենք վճռականորեն հակադարձել Արցախի դեմ այս ագրեսիային, միաժամանակ պատրաստ լինելով աշխատել ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրների հետ 1994-95 թվականների համաձայնագրերի վրա հիմնված հրադադարի ռեժիմի վերականգնման ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների մեկնարկից հետո Եվրամիությունը հայտարարում է հակամարտության երկու կողմերում գտնվող քաղաքացիական անձանց անհապաղ մարդասիրական օգնություն տրամադրելու մասին, գրել է ԵՄ ճգնաժամային կառավարման հանձնակատար Յանես Լենարչիչը, նշելով, որ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների հետևանքով արդեն կան բազմաթիվ զոհեր քաղաքացիական անձի շրջանում։ Մարդասիրական օրենքները պետք է պահպանվեն և քաղաքացիական անձանց պաշտպանությունը պետք է հաստատվի։ ԵՄ-ն համերաշխ է բռնությունից տուժած բոլոր մարդկանց հետ և պատրաստ է հետագա մարդասիրական աջակցություն ցուցաբերել, եթե մարդկային տառապանքները շարունակվեն։ «Մենք կոչ ենք անում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները», գրել է Լենարչիչը։ Նշվում է, որ նախնական ֆինանսավորումը կլինի 500 000 եվրոյի չափով։
Ղարաբաղյան հակամարտության գոտում հրադադար է անհրաժեշտ հայտարարել Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Մենք հանդես ենք գալիս հնարավորինս արագ կրակը դադարեցնելու օգտին։ Այդ դժվարին խնդրի կարգավորումը գտնելու միակ ճանապարհը երկխոսությունն է, նշել է նա։ Ուկրաինայի ներքին գործերի նախարար Արսեն Ավակովը Թվիտերի իր միկրոբլոգում հայտնում է, որ Ուկրաինան հակամարտության կողմերից որևէ մեկին ռազմական օգնություն չի տրամադրի։ Ռիա Նովոստին գրում էր, որ Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավոր ժողովրդի ծառայակուսակցության անդամ Լյուդմիլա Մարչենկոն Ուկրաինա 24-ին տված հարցազրույցում ասել էր, թե Արցախում իրավիճակի սրման ֆոնին Ուկրաինան պատրաստ է ռազմական օգնություն ցուցաբերել Ադրբեջանին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ակնարկել է, որ Երուսաղեմը պատկանում է Թուրքիային, վկայակոչելով Օսմանյան կայսրության կողմից քաղաքի վերահսկողությունը ժամանակակից դարաշրջանի մեծ մասում։ Facebook-ի էջում գրել ազգային ժողովի փոխոստնակ Լենա Նազարյանն ապահովել է, ժամանակն է, որ Իսրայելը գլխի ընկնի, որ Թուրքիայի վաճառած անօթաչու թռչող սարքերը վաղ թե ուշ կթռչեն Երուսաղեմ։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 532-ով, հասնելով 51382-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 3 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 187-ով, 3 իրականացվել է 3897 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հայտնել են, պացիենտները եղել են 69, 102 և 66 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել 966-ի, եւս 301 վարակը կիրս առողջապահության նախարարության մահացել այլ պատճառներով, այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 5709 մարդ։